Վարակի արկայությունը ինքնին դեռ բավարար չի ասելու նա տարածվումը թե չե տակ եղանակին։ Մենք նույնպես հետևում ենք վիճակագրությանը եւ տեսնում ենք, որ առնվազն շատ տաք կլիմա, կլիմա ունեցող երկրներում դրա տարածման տեմպերը, վարակի տարածման տեմպերը այնքան էլ չեն, ինչպես օրինակ ավելի սառը կլիման կլիմա ունեցող երկրներում այև նույն դรรมավարությամբ կարելի ասել մյուս ռեսպիրատոր վարակների մասին։ Իհարկե նրանք չեն վերանում ամառային սեզոնին, բայց նրանցով հիվանդացությունը թվերը կտրուկ անկում են ապրում եւ կորոնավիրուսա լինելով ռեսպիրատոր վարակ, եթե ուղակի զուգահեռ անցկացնենք մյուս ռեսպիրատոր վարակների հետ, հնարավոր է որ ավելի քիչ թվեր ունենան ամռանը, բայց տեղ, դա այդ դա այդքան էլ լավատեսական անկիչ քան այն որ լավատեսական սցենար լինի, դա չի նշանակում, որ օրինակ նույն աշնանը կամ զմռանը կրկին մեծ բռնկումներ չեն լինի եւ մենք ի սկզբանը պետք է պատրաստվենք թե ամրանը, որը հուսանք, որ կարող է լինել ավելի համեմատաբար թեթև ընթադրենք, թե, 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 ինչը մենք կտեսնենք արդեն Ջերմասճանի տակածման զուգընթաց։ Եթե գալիք աշնանը եւ զմռանը, որոնց որ շատ հնարավոր է որ լինեն ծանր այս առումով։